UNESCO-ի համաշխարհային մշակութային արժեք զվարթնոց տաճարից ողջունում ենք աշխարհասփյուռ հայությանը։ Արդեն երկրորդ տարին է, որ մեր պետության ամենակարևոր տոնը, անկախության օրը, մենք միասին նշում ենք մեր ժամանակների հերոսը մրցանակաբաշխության շրջանակներում։ Հուլիսին մեր երկիրը կանգնեց նոր փորձության առջև։ Թշնամին սադրանքի դիմեց և ջախջախված դուրս շպրտվեց։ Հուլիսյան հաղթական մարտերն ապացուցեցին, որ մեր սահմաններն անսասան են ցանկացած ոտնձգության դեպքում։ Մենք շնորհակալություն ենք հայտնում բոլոր այն տղաներին, որոնք հերոսաբար պահեցին մեր սահմանը, և խոնարհվում ենք նրանց առջև, որոնք ընկան այդ հերոսական մարտում։ Նրանք ևս մեկ անգամ ապացուցեցին, որ բոլոր ժամանակներին մեր զինվորները հերոսներ են։ Բոլոր դժվարություններով հանդերձ 2020-ը մեր միասնականությունն ու ամրությունը խորհրդանշող տարի է։ Մրցանակը անցնելու համար բեմ է հրավիրվում Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը։
Բարի երեկո։ Եվ իսկապես կարծում եմ, որ երեկոն բարի է, որտեղ հավանաբար մեր ամենաբարի օրվա երեկոն է։ Սեպտեմբեր 21-ի, մեր ժողովրդի համար ամենաբարի, ամենասպասված, ամենաթանկագին օրվա երեկոն է։ Երբ որ գալիս էի երեկոյին, մտածում էի, ինչ տպավորություններով հետ պետք է գնամ։ Վերադառնալու եմ հետ, իմ մեջ ունենալով երևի երկու տասնյակից ավելի հերոսի նոր բանաձևեր, թե ով է հերոսը։ Իհարկե վերադառնում եմ հետ, մեկ անգամ ևս համոզված լինելով, որ մեր ժողովուրդը հարուստ է հազարավոր տաղանդավոր մարդկանցով, եւ եթե տաղանդավոր մարդիկ միաժամանակ նաեւ աշխատասեր են, միաժամանակ նաև նպատակասլաց, միաժամանակ նաև ինքնավստահ են, ապա այդ մարդկանց կարող ես անվանել հերոս, որտեղ այդ մարդիկ իրենց տաղանդը, իրենց բոլոր շնորհքները աշխատեցնում են իրենց հայրենիքի համար, նաև իրենց համար, որտեղ ստեղծագործ մարդիկ են։ Եվ մեկ անգամ ևս վերադառնում եմ, գնալու եմ տուն, մտածելով, որ իսկապես ցանկացած ծնված երեխա ծնվում է տաղանդով։ Ուղղակի տաղանդավոր է ծնվում։ Իր ծնողների շրջապատի մեզնից յուրաքանչյուրի պետության դերը նախ և առաջ կայանում է նրանում, որպեսզի կարողանանք այդ տաղանդը հայտնաբերել, օգնել, որպեսզի անհատը իր տաղանդը ծաղկի և ինքը ստեղծագործ աշխատանքով ծառայի և իրեն և իր հայրենիքին։ Այնպես որ ուրախությամբ վերադառնամ տուն այսօր, հոյակապ երեկո ունեցա, և ճիշտն ասած, երբ որ էկրանի վրա ցույց տվեցին մոտ 70 հերոսների տաղանդավոր նվիրյալ ստեղծագործ մարդկանց, մտածում էի, թե իմ հերոսով է լինելու։ Ճիշտն ասած, անհամբեր էի, ես ճանապարհին ես մութ տեղով, որ գալիս էի, բացեցի և նայեցի, այնպես որ ես բացելու կարիք չունեմ, գիտեմ արդեն իմ հերոսով է։ Եվ երբ որ բացեցի տեսա անունը, հիշեցի մոտ մեկ ժամ առաջ Բագրատ Սրբազանի տված ձևակերպմանը, որ հերոսները ապագայից պետք է գան, որտև հերոսը, որ ես ունեմ, անունը Կարեն է և Խաչիկյան, և այդ տղան ապագայից է եկել։ Իսկապես տաղանդավոր մարդ է, որովհետև ոչ միայն զբաղվում են նոր տեխնոլոգիաներով, ռոբոտ է ստեղծում, այլ հասկացել է, որ իրականում ապագայում միայն տեխնոլոգիան և ռոբոտները չէ, որ պետք է աշխատեն, այլ պետք է աշխատի լրիվ մարդկային էությունը։ Եվ իր գործնեության մեջ իրար գումարել է մի քանի կարևորագույն արժեքներ, դրանցից մեկը մարդկային արժեքն է, որտեղ ինքը աշխատում է երեխաների հետ։ Երկրորդը կրկին մարդկային է, աշխատում է հիվանդանոցում, և երրորդը իհարկե տեխնոլոգիաներն է։ Այնպես որ այդ երեք սյուների վրա հիմնված ստեղծագործ աշխատանքը, ստեղծագործ մարդու անպայման հաջողության պետք է հասնի։ Ես սրտեջ շնորհավորում եմ Կարենին և հրավիրում եմ, որ բեմ բարձրանա։ Իսկ ինչի նման ա Խնձորի համը։ Մեզ համար շատ մեծ հպարտություն ա, որ Ռոբինը ամբողջությամբ ստեղծվել է Հայաստանում և առաջին ռոբոտն ա այս տեսակի, և արդեն իսկ իրարվում ա աշխարհի ամենամեծ հիվանդանոցներում։ Ճիշտ է։ Ես սրտեջ շնորհավորում եմ Կարեն, ճիշտ ասած այնքան տպավորիչ է, որ առաջին միտքը առաջանում հետևյալն է, գուցե կարելի է ընկերության մեջ ներդրում անել, որտեղ դու իսկապես ապագայից ես գալիս, և Ռոբինը, որը նաև երեխաների հոգեբանությունը հասկանալու և դառնալու իրենց գործընկերը, նույնիսկ իրենց կյանքի ամենադժվար պահերին, երբ որ հիվանդանոցում են, ապագա է, մեծ հաջողություն է ունենում, վստահ եմ, որ դու սա գուցե առաջին, բայց ոչ վերջին մրցանակն է,
եւ ես հույս ունեմ որ կհիանամ քո հաջողություններով ապագայում։ Մենակ հաջորդ ռոբոտի անունը Ռոբին Միդիր, դիր Կարին։ Ռոբինը շատ ամեն երրորդ ռոբոտի անունը Ռոբին է, բայց Կարինը շատ յուրօրինակ է եւ նաեւ մեր հիշեցնում է մեր պատմական Հայաստանը։ Շնորհավոր Կարեն։ Անչափ շնորհակալություն այս մրցանակի համար։ Երբ 2 տարի մենք սկսել էինք Ռոբինի ստեղծման աշխատանքները, մենք միայն ունեինք գաղափար եւ անսահման մեծ ցանկություն իրականություն դարձնել դա։ Եվ մեր թիմի կրտնաջան աշխատանքի անկում գիշերների արդյունքում մենք կարողացանք ստեղծել հայկական առաջին ռոբոտին, որն արդեն իսկ գործում է Հայաստանում, ինչպես նաեւ աշխարհի ամենահեղինակավոր հիվանդանոցներում եւ բուժ հաստատություններում։ Ես ուզում եմ ասել, որ ամենակարևորը երբեք չվախենալ մեծ նպատակներ ունենալուց եւ երբեք չհանձնվել։ Եվ ես ուզում եմ վստահեցնել, որ մենք կանենք ամեն անհնարը եւ հնարավորը, որպեսզի ամբողջ աշխարհում հաղթանակի հասնենք եւ մեզ ոչինչ չի կանգնեցնի։ Շնորհակալություն։